Սիրելիներ, բարի օր։ Այսօր Անուշիկը հայկական համայնքից ինձ հրավիրել է Շոգան ընկերության պրեզենտացիային։ Այսօր մենք անուշահոտ հոտեր ենք հոտոտել, ես նվերներ եմ նույնիսկ ստացել։ Շատ բարձր որակի օծանելիք և ցանցային մարքեթինգի բիզնես էլի։ Մեր հայ աղջիկները Գերմանիայում զբաղվում են ցանցային մարքեթինգի բիզնեսով ու ես հիացած եմ, տպավորված եմ, որ կանայք այսքան լավն են, հայ կանայք Գերմանիայում նույնպես շքեղ աշխատում են։ Այստեղ ծանոթացա մարդկանց, ովքեր իմ բլոգին փաստորեն հետևում են և ինձ գիտեն արդեն։ Անժելա, Aroma Magic կայքի անունը։ Այո։ Անժելան նույնպես Շոգան ֆիրմայի հետ է համագործակցում։ Այստեղ ծանոթացանք մեր մյուս աղջիկների հետ, ովքեր ցանցային բիզնեսում բավական լուրջ հաջողություններ ունեն։ Եվան, հիացած եմ քո աշխատանքով, մալադեց, պրոֆեսիոնալ, իրագործում։ Եվ իմ 100 տարվա ընկերուհու հետ եմ ծանոթացել, Նելի հետ, շփվել այստեղ Նելիի հետ։ Մենք իրար հետ համագործակցել ենք և հրաշալի արդյունքներ ենք ունեցել և ես Նելին մաղթում եմ նոր հաջողություններ բիզնեսում։ Ապրեցնել ես։ Արինը համառ, ուժեղ անձնավորություն, որը չի դադարում շարժվել առաջ, ու ինքը սուպեր կին է, ու ես հավատում եմ քո հաջողությանը։ Մերսի շատ։ Ես էլ եմ հավատում։ Նախ ուզում ենք շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր Видит меня, что видит.